հավոք պետականության շուրջ։ Մոսկվայում դա ոնց է, դա այդպես հավոքականության խոսքը, դա Փարիզում իստեղում տեխնիկապես ոներ դա։ Մոսկվայում դա պետք է արտահայտվի այնպես, ինչպես Նյու Յորքում, Լոս Անջելեսում, Փարիզում, Մարսելում եւ Թեհրանում յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր երկրում ապրող առաջին հերթին պետք է անհանգստացած լինի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը զորանա և դառնա հավասար պետություն հավասարների շարքում։ Մենք հաճախակի օրինակ ենք բերում, հրեաները չեն բանանում սինագոգի շուրջ, չնայած կառուցում են, հիմնական նպատակ Իսրայելն է, վերջ, կա Իսրայել, կա հրեական պետություն, կա հրեական ազգ, կա հրեական հավատ, կա հրեական մշակույթ, կա կենտրոն, որտեղ գնում են ամեն տարի, ստանում են այդ լիցքը և վերադառնում են։ Արհեստական ստեղծած պետություն։ Եվ անկախության շեմին գնալ եւ ասեք ձեր ձեզ, անկախության շեմին գնալ այնտեղ բացել բան, այսինքն մեր անկախության մեծաշող օտար երկրում բացած մեր եկեղեցին։ Ես ոչ մի ըմբես մի հատ իմ ամբողջ ասեմ, հերթով խոսեմ։ Ես բացարձակային համաձայն չեմ ձեր երկու հարցադրումների ինչ առումով։ Նախ որևէ նույնիսկ Հայաստանի շուրջ համախմբել արտահայտություն, եթե դա գեղեցիկ ու դարձ արտահայտություն չի, պետք է մի տեխնիկական դրսևորումը ունենա։ Այսինքն եթե մենք հրեաների օրինակն ենք վերում, ասում ենք նրանք սինագոգի շուրջը չեն համախմբում, բայց նրանք տասնյակ մշակութային միություններն են, մենք չունենք այն ուժը, ինչ որ այսօր աշխարհում հրեաները ունեն։ Հետևաբար եթե մի բանի շուրջը համախմբվելու պետք է լինի, որտեղ արդեն որևէ տարբերություն ու չկա, եկեղեցին է, եկեղեցու շրջափակը և դրա շուրջը նույն մշակութային միջոցառումները կամ պետք է դրա շուրջը համախմբես, կամ մի լավ խոսեմ էլի, կամ դրա շուրջը պետք է համախմբես։ Որը կարող է տվյալ երկրի քաղաքացիների համար դիվանագիտական բարդություններ առաջացնել և էլի ամենաօպտիմալ տեղը, որ երկրում է լինի, դա իսկ այն հարցին, որ վերաբերում է, թե ինչի հատկապես անկախության նախորդային օձեցին, նախ դա էլի ամեն դեպքում հայության մի համախմբում եղավ և ամենակարևորը հիշենք, որ Սուրբաթի մեղրոցի հաջորդ օրը եկեղեցին օծվեց, այսինքն էլի եկեղեցու գլխավոր տաղավար տոներից մեկի հետ է հարաբերվում։ Երբ մարդ զգում է իրեն երկրի տերը, նա այդ երկիրը չի լսում, սա միանշանակ է, չի կարելի թողնել այն, ինչ որ քեզ պատկանում, բայց որպեսզի նա քեզ պատկանա, դու պետք է դա զգաս։ Ես հասկանում եմ ոյակապ, որ այն ինչ որ ես ասում եմ, բաց հարցակապես մեծամասնությունը չի քեզ, և ես ոչ մի ցանկություն չունեմ մեղադրել որևէ մեկին առավել ևս ուրիշ երկրի։ Այն քաղաքականությունը, որը տանում ուրիշ երկիրը, մեր պարագայում Ռուսաստան, դա ավանդական ռուսական քաղաքականություն է, որը ոչ մի բանով չի փոխվում, մի որոշակի ժամանակ փոխվում է, մենք բոլորս զարմացած էինք, թե երբ որ սովետական միությունը փլուզվեց, ինչու այդքան շուտ այդ սոցիալիստական երկրները և մեծ Բալկյան հանրապետությունները սկսեցին փոխվել ու արագ-արագ մտնել ՆԱՏՕ-ի միջոց, մենք ասենք ինչ եղել, այսօրվա Ռուսաստանը ու նախկին սովետական, նրանք գոյական թեևի գիտեին, որ այդ ալիքը վերջանալու է և գալու է ուրիշանը։ Որտեղ կապանում է, մենք ուրիշաշխի մեջ ենք, կապանում է մի շատ կարևոր բան, այստեղ ոչ մեկին մեղադրել պետք չէ, դեռ մոտավորապես 120 տարի առաջ Արտաշին հարաբերությունների պետ դեպարտամենտի ղեկավար Իշխան Լաբանով Ռայևսկի, որը փաստորեն արտաքին գործերի նախարարն է, հայտարարել է նա Մուժնա Արմենի Բիզարմյան, և դա շատ հասկանալի է, այդ երկիրը կռիվ է տվել Պարսկաստանի հետ, մեծացրել է իր տարը, բնակեցրել է հայերով, որպեսզի պաշտպանի իր հարավային սահմանները, և այս տարածքին, ստեղ մեղադրելու բան չկա, նա տանում է որպես իր ֆորպոստը, շատ ճիշտ է նա,
Forposti gagapari mec chka tntesakan zargatsum. Forposti gagapari mec ka service kentrum vor ka spasarki ay bazan ay forpost. Ir hasarakat tnerov ir hangistan varerov ir amenichov bats voch te hdor tntesutsnu. Forposta ettesak khutik chuni. Sa inch verabevum ay yerne etev amenich haskanali. Hima inch verabevum e mez. Այստեղ անհասկանալի է, որ մենք շարունակում ենք մեզ այդպես ընկալել։ Եվ սկսում ենք նեղանալ ուրիշներից։ Եթե ես ցանկություն ունեմ, որ ինձ ընկալեն ուրիշ ձևով, ես ինքս ինձ պետք է ուրիշ ձևով ընկալեմ։ Ես դերասաններին միշտ ասում եմ, ասում դուք պետք է հավատաք այն կերպարին, որ դուք խաղում եք։ Եթե դուք հավատաք, դեռ պարզ չի հանդիսատեսը կհավատա թե ինչի հավատա։ Բայց եթե դուք չհավատաք, հանդիսատեսը հաստատ չի հավատա։ Մենք ինքներս չենք հավատում մեր անկախության, եկեք անկեղծ խոսենք։ Բայց ով ասի չենք հավատում։ Չենք հավատում, մեր համար անկախության տոնը տոն չի, մեր պետական ինչ, մենք 20 տարվա ընթացքում չստեղծեցինք անկախ դատական համակարգ, մենք չփորձեցինք ստեղծել իսկական արդյունքներ, մենք չփորձեցինք ստեղծել այն ամենը, ինչ դարձնում է պետությունը պետություն։ Սա է կարևորը։ Ես այստեղ ինձ եմ մեղադրում ամենաշատը, հավատացեք, մենք չունենք սերուց, որտեղ ոչ մի ժողովրդի մեջ անկախության գաղափարը ի սկզբանե ֆերմացված չի, դրամական սերուց, դրամական մտավորական, որ այդ գաղափարը տանում է առաջ, որը բացատրում է ինչը։ Մենք պրիմիտիվացրեցինք ամեն ինչ։ Գիտեք, ես կարծում եմ ամեն դեպքում ներողություն եմ խնդրում, բայց մեր ազգային կյանքում ամենավտանգավոր բանից մեկը դա բազմության գրեհկացված եւ պրիմիտիվացված ընկալումն է։ Ինչ է նշանակում, թե մենք դիտարկվում ենք միայն ֆորպոստ եւ ստայքում համապատասխան եզրակացություններ անել։ Եթե մենք եկեք նայենք պատմությանը, Հայաստանը տիսված է եղել տարբեր կարծիքների մեջ, Օսմանյան կարծիքության մեջ, Պարսկաստանի մեջ, Ռուսաստանի, մենք ունեցել ենք Ֆրանսիայի դիլիգիան ֆրանսական մանդատ, այսինքն պատմական Հայաստանի տարբեր հատվածներ տարբեր երկրների տակ եղել է եւ այսօր որտեղ կա հայ կյանք եւ հայ պետություն, միայն այն հատվածում, որը ռուսական իշխանության տակ է եղել, սա փաստ է եւ չի կարելի այս փաստը հաշվի չնշել։ Այսինքն հայ ժողովուրդը հարատևել է միայն այն հատվածում, որը ռուսական ազդեցության տակ է եղել։ Նույն ձեւ եթե ասում ենք ֆորպոստ, ասում ենք սպասարկման սերվիս, եկեք վերցնենք 60-ից 80-ական թվականները, դա իրապես հայ ժողովրդի երկրորդ ոսկե դարն է եղել։ Նույն ձեր մշակույթը, միջնային, նույն ձեր տեխնիկային թատրոնը, Եվրամիությունն է կառուցել, թե Ռուսաստանն է ժամանակին կառուցել։ Այսինքն թատրոնի վերելքը վերաբերվում է վերջին 15 տարվա։ Դե դա ձեր, ես չի ասի, ես մանկությունից գնացել եմ եւ ես դասիարակվել եմ եւ ես բերել եմ աղջիկ Սելանայի եւ ես չեմ կարծում, թե այսօր շատ առանց թերագնահատել իսկապեսյանալով այսօր ճանաչված ամբողջ աշխարհում դա չի եղել։ Դե այն ժամանակ էլ միութենական բան մա ճանաչված եղա եւ ճանաչվածը չափանի ճանաչվածությունը այն է, թե մեր կյանքում ինչ դեր ա խաղում, դա սերուն դա դասիրակել, ես ինքս մայրիկից ամեն շաբաթ կիրակի բերել եմ։ Հիմա ես ասեմ, չգիտեմ դա արդյոք այդ դերը խաղում է, ես դա ձեզ չեմ հերավնահատում։ Եթե շատ պատմական հերավորության չանդրադառնան եւ դինիկի չներկայանան, պիտի այսօրվան անդրադառնան եւ քաղաքությունների դինին է, ասենք 2-3 տարի առաջ ասում են ինչ, քանի միլիոն, 2 միլիոն, չէ, ես ավելի քիչ կասեի։ Այսինքն ինքան վստահ է, որ դատարկ ող երկիրա ու ինքն հեգնելով մեր հայերի միության նախագահի հետ հատեց խոսում է։ Այդ բաները ձեզ չի ուզում, այդ մարդը այդ իրենց լիդերը առաջնորդը հակված են այստեղ պահելու, պահպանելու այս պետությունը, տնտեսությունը զարգացնել, ինչպես ես եկա բան ասեմ, ձեր նախ ես Ռուսաստանի ինքնակոչ պաշտպանը չեմ, ոչ Ռուսաստանը դրա կարիք ունի, ոչ է դրա առնի դացաններ, իմ ասելը որ այդ ժամանակ արդեն այդ Ղարաբաղն ու Նախճեվանն էլ բան է, բաբույի օրոք չեն տվել։ Ամեն դեպքում շատ բան պետք է նայենք վերջնական արդյունքը ինչ ա եղել եւ այդ Ղարաբաղն էլ ինձ լավից վատից պաշտպանվեց, այսօր մենք այդպես չի կարել։ Դե հիմա դա ուրիշ է, ես այդ եմ ասում, ինքնա մի հատ ես պրծնեմ նա, ես ինքնակոչ պաշտպան չեմ, բայց ամեն դեպքում եթե որևէ մեկի մի որևէ բացական խոսքը վերցնում ենք, նայեք աշխարհ մարդը բոլորը հայ ժողովրդի անունով են երթվում եւ երբ որ մենք մեր զգացմունքներ արտահայտում ենք, շատ բան պետք է խեղդենք ելնելով մեր ուժերի, մեր հնարավորությունների վիճակից, այնպես որ մենք պետք է աշխատենք ուժեղանալ եւ ոչ թե որևէ բան դրոշ դարձնել։ Հիմա մի վերջի բանի ասեմ, ես խոսեմ, մի օրինակ հենց նույն Մոսկվայի եկեղեցու համար դրոշակ դարձին, թե Մոսկվայի քաղաքապետը չի եկել, Ռուսաստանի դաշնության նախագահը չի եկել, բայց եկեք նայեն աշխարհի բազում երկրներում հայկական եկեղեցիներ են կառուցում, որ մեկում է այդ երկրի նախագահը կամ այդ երկրի քաղաքապետը գալիս, բացի ինֆորմացիաները կարծես
Դե եթե միշտ եղել գնա, ես էլի չեմ կարծում։ Իհարկե եմ սրտին էլ մեծ ցավ եղավ, մեծ դարդ եղավ, որ չի եկել, բայց մենք դրական կողմին այն որսա երևույթ էր Մոսկվայի կենտրոնում, ես ինչում այսպիսի քայլ ունենալ, այսպիսի արարողության կատարվել է, հսկայական հաղթանակը մենք չենք տեսնում, ընկած չարախնդրում ենք, թե Ռուսաստանի նախագահը կապ ունի հաղթանակը օտար ողում, հա օտար շահում, դա հայերեն համախմբով բաննի, եթե բերում եք ում հողի վրա, իրանք իրանք հողի վրա հաջողության ասել, թե դրսում վերջնահաշվում բաբան ասել, որ մենք չենք հավատում մեր անկախությանը եւ անկախությունը մեզ համար կարամացեմ, չգիտեմ ինչ ձևի կմեկնական եք, այն Քրիստոս որ ասում եմ շաբաթն է ստեղծված մարդ համար եւ ոչ թե մարդը շաբաթի, մենք պետք ասենք, որ անկախությունն է մեր ժողովրդի համար եւ ոչ թե մեր ժողովրդը անկախության համար, մեր դեպքում պետք ալինի, որ մենք մեր հայրենիքի պատմական տարածքում հարատևենք ու ապրենք, այսօր ինչ ձևի կլինի, վաղը ինչ ձևի կլինի, պատմության ընթացքը անիմանալի է, բայց մենք պետք է իմանանք, որ այստեղ պետք է ապրենք ու մեր խնդիրները մեր քաղաքականությունը այդ ձևի ձևակերպենք։ Կարծում եմ մեր ամենամեծ հաղթանակները եւ հաջողությունները եկել են այն ժամանակ, երբ մենք գործել ենք քաղաքականապես անտրամաբանական դիմակներով, մենք եղել ենք ազատ։ Եթե մենք փորձենք հիշել, ինչպես է Լեզդեն պաշտպանել Զանգեզուրը, մենք կհասկանանք, որ դա անտրամաբանական դիմակներ է։ Հզոր, թելագար, հզոր, ուժերի, ճնշող, պաշտպանել, ստացել։ Եթե մենք փորձենք քիչել Ղարաբաղը մեր սարսին եւ պատերազմը, մենք հասկանանք, որ մենք անդրամաբանական ենք։ Այնտեղ մի գրամ անդրամաբանական չունենք։ Անդրամաբանական հզոր պետության դեմ եք դուրս եկել, որ կարող է ջնջել։ Ոչ սովետական միություն, եւ սովետական միության ձողերն են պաշտպանում Ադրբեջանը։ Մենք սկսել ենք հիմա, մենք սկսել ենք ոչ, մենք հիմա սկսել ենք ադրբեջանական պրոպագանդայի ամենավատ բաները կրկնել, որ մենք Ղարաբաղը ազատագրել ենք սովետական ռուսական ձողերի միջոցով։ Չի եղել, մենք կրկնում ենք։ Մենք ասում ենք դա, չի եղել, հակառակն է եղել, կալցո օպերացիան կազմակերպված է եղել սովետական ձորքերի միջոցով եւ ցավոք սրտի, որտեղ հայ մեջ նստած էր, կարելի է կրակել ադրբեջանցին, ռուսին չի կարելի կրակել, եւ բազմաթիվ տարածքներ են հանձնել դրա պատճառով, որտեղ սովետական զինվորն է եկել առաջ։ Մեր հաղթանակները եղել են, որտեղ մենք եղել ենք ազատ ժողովուրդ եւ հաղթել ենք մենք Ադրբեջանին, որտեղ Հայաստանը այն ժամանակ ավելի ազատ երկիր է իր հասարակությունով, քան Ադրբեջանը։ Ադրբեջանը շատ ավելի հզոր է իր ռազմական եւ տեխնիկայով եւ գումարային տեսակետով։ Ես հիմա վերջերս հաճախակի եմ խոսում հետեւյալի մասին, որ այն բոլոր պայմանագրերը, որոնք կային, այդ հարկը եւ այլն եւ այլն, դրանք անվտանգության այնքան մեծ երաշխիք չէ, ինչքան հիմա տեխնոլոգիան նոր Ռուսիա եւ Ալբանիա։ Եթե մենք խոսենք անվտանգության տեսակետից, ամենաանվտանգ կարգավիճակ մտնել Ռուսաստանի կազմի մեջ։ Եվ ֆինալը, եթե այսպես շարունակի, ֆինալը դա ինչ անկախության մասին։ Այդ ով է, այդ ո՞ր անկախ պետությունն է 100%-ով ապահովագրված անվտանգության հարցով, հա՞։ Մի հատ պետություն ինձ ասեք, չկա այդ տեսակ երկիր։ Բայց ես պետք է զգամ, որ իմ երաշխավոր, իմ անվտանգության ես եմ, իմ հայ զինվորն է, ես եմ հայ մտավորականը, որ պետք է ամեն ինչ անի, որպեսզի այս երկրի անկախությունը պաշտպանի, այլ ոչ թե մանգա ուրիշ տեղեր, ով կարող է գալ ինձ պաշտպանել, եկեք կանգնեք, պահպանեք ինձ։ Մեզ ոչ ոք չի պաշտպանում, երկիրը, Ռուսաստանը պահպանում է իր հարավային սահմանները, վերցրեք նաև որտեղ են գտնվում ռուսական սահմանապահները, նրանք պաշտպանում են Հայաստանի ամենավտանգավոր սահմանը Ադրբեջանի հետ, ոչ, նրանք պաշտպանում են Թուրքիայի և Պարսկաստանի, մեր բարեկամ Պարսկաստանի
սարմանը։ Պատերազմի սկզբից սկսած ես մեր երեւի։ Նոր, նոր։ Ձեր վաճառելը դեռևս ձենք կարող տվեց ադրբեջան։ Իրականում ձենք իր հակամիջոցը ունի։ Իհարկե ավելի այդ իզալական կներ չտան, բայց եթե տվել են, դա չի նշանակում, որ մենք իրազեկ ենք գործել։ Այդ դեպքում կարելի է քաղաքական քննարկում անել, դա ճիշտ է թե չէ, բայց չի կարելի ամեն ինչ գծել մեր զինվորների վրա, մեր երիտասարդների նրանց կյանքի վրա եւ հանուն մի քանի դոլարի հանուն մի քանի գրանտի գնա։ Ոչ, այս այդտեղի չա, ծայրահեղություն չի, դա իրականություն է։ Ով դեմա, նա պետք է հրաշքտա, որ ինքը գնալու է կանգնի Հայաստանի սահմանների վրա։ Եթե մեկ մաքսայինի գնացեք անեք սահմանը։ Այո, այդ է ուրիշ բանը, անբարիականությունը։ Բայց ո՞վ պիտի կանգնի սահմանը, իհարկե մենք պիտի կանգնենք։ Ո՞վ պիտի կանգնի։ Չէ, դուք եք հրաշքի տալիս եք, որ կկանգնեք։ Որ ես կկանգնեմ։ Բայց մաքսայինը, եթե իմ ժողովուրդը չի պահպանում իր սահմանները, նա իրանք ունի սահման ունենալու։ Բա ո՞նց։ Դա միայն Ռուսաստանը չի զինվել, հիմնականում Ռուսաստան, եթե դուք նայեք, հիմնական զենքը գնում է Ռուսաստանից։ Բա մեր զենքը որտե՞ղ է գալի։ Ես դեռ եմ ասում, չէ, ձեր ասացի միակ տարբերակ է նա, որ Հայաստանն ու Ադրբեջանը գլոբալ համաձայնության գամբոր է սպայն տեխնիկապես նայավոր չի, կամ էլ հակառակը շարունակել է քաղաքականությունը եւ Ռուսաստանի հետ հավաքական անվտանգության պայմաններում ավելի ծեղասնել արտադրությունը։ Ես կարծում եմ, որ մեր, ես չեմ ուզում, որ մեր պետության մեր ժողովրդին ազգային միակ արտահայտման ձևը լինի ապրիլի 23-ին Թուրքիայի որոշ հայրենի։ Ես կարծում եմ, մեկ շատ ավելի կարևոր ֆունկցիաներ ունի։ Բայց ով ասի, որ դա մեր ազգի միակ արտահայտման ձևն է, դու բաց սա դոյնական վերջում մասը մեծական հարցումներ։ Դա բարի, մենք 20 տարվա ընթացքում ունենք ազատ արտադրողներ եւ ազատ արտադրություն։ Մենք ունենք ազատ դատական համակարգ։ Մենք ունենք բանակ, որը կանգնած է միայն եւ միայն պետության պաշտպանության գծին, այլ ոչ թե նաեւ օգտագործվում է ժամանակ առ ժամանակ իշխանությունը պաշտպանելու։ Մենք ունենք ոստիկանություն, որի առջև ուզած քաղաքացի անկախ դիրքորոշումից, անկախ բաղադրած պաշտոնից, կուսակցական պատկանելությունից հավասար ստեղծել ենք այդ համակարգը։ Բանակի համար միանշանակ կարամ ասեմ, այո, մարտի 1-ը մի շահարկեք, որտեղ այնտեղ եթե անգամ ներքին զորքերն են մասնակցել, դա վիճելի արտասահմանության ինչքան իրավունքներ են, ինչքան չունեն, բայց դա չի կարելի դրոշակ դարձնել։ Մնացածի համար չեմ կարծում։ Բանակի գոնե հանգիստ թողեք։ Չէ, ես ոչ մեկին, ես նախ ոչ մեկին չեմ գրգռում։ Չէ, բանակի համար մի ասեք, մենք ներքա բանակը ներքաղաքական հարցերին չի խառնում։ Բանակ է տարբերակը ներքին զորքերը բանակի զինվորներից։ Մեր հասարակության հայելին։ Եվ ես կարծում եմ, որ նախարարակելել է այդ արտահայտությունը օգտակար։ Դե ես չկներեմ զինվորական չեմ, որ նախարարի ամեն Երևանին ենթարկվեն։ Թափի շատ սիրելի ընկերներ, դասնակցության ժողով հայտարարում է, որ մեր գլխավոր խնդիրը այս 43,000 մետր հանձնել հետագա սերունդներին։ Կարծում եմ, որ գլխավոր խնդիրը պետություն կառուցելն է, որտեղ տարածք չեն հանձնում հետագա սերունդներին, երկիր են հանձնում, ֆրանսիական բաներ։ Եթե չի կարելի դրոշակի վրա գրել մահկամ ազատություն, բայց ընտրել ապահովություն։ Հարատևությունը ապահովություն չի։